Արդյունքներ, որ 2019 թվականը աշխինքով Հայաստանի ազգական քաղաքական կյանքում մի իրողություններով, որոնք բնութագրեն որպես նոր սպառնալիքների կամ մարտահրավերների նոր մակարդակի տարի։ Դրանք մենք առանձնացնում ենք, իբրև նաև դաշնակցության գերագույն արմունում է տեսածը գնահատման տեսակետից 7 ռիսկերի խորացման տարի։ Այդ ռիսկերից մի քանիսի մասին մեր գործընկերները նախորդ քննարկման ժամանակ ներկայացրեցին։ Արտաքին քաղաքականությունում արձանագրված ծառայություններն մեր անվտանգության երաշխավոր համսարքով հայոց բանակի նկատմամբ իրավային լարվածներն են, երրորդը Լեռնային Ղարաբաղի խնդրի քարտավորման շրջանակներում արձանագրված ծախողունները և պատերազմի սպառնալիքն է, չորրորդը իրավական պետությանը ոչ բնորոշ երևույթներն են, ավելի իրավական պետության բռնահարման գործողություններն են, որոնք նույնպես մարտահրավեր լուրջ սպառնալիք են և որի մասին Արուն Մելիքյանը խոսեց, ուղղակի կուզենամ կրելով այս առիթից ընդամենը ավելացում կատարել երևի ժամանակը չէր ինձ։ 2019 թվականը, ինչպես նաև 18 թվականի ավարտով պայմանավորված, մենք ականատես եղանք հանրապետության կառավարվածի որպես իրավունքի երեխայության իրարած սկզբունքի մասշտաբային ոտնահարումների արհամարհանքի և հավանաբար ինքներդ էլ նկատել եք, թե այսօր որքան հեշտ է մարդու ներկայացնելու ամենամեծ, ամենախայտառակ մեղադրանքները ոտնահարելով հենց այս հիմնարար սկզբունքը։ Սկզբունքը նշանակում է մեղավորած, կազմակերպվում է հանրային մի հսկայական ֆեյքային գրով, էմոցիոնալ բարձր ֆոնի պայմաններում, այլևս իրավական որևէ գործիք անիմաստ է դարձնում անձի իրավական պաշտպանություն։ Եվ սա հատկապես 2019 թվականին շատ առարկայական դարձավ բազմաթիվ գործերով, որոնք իրենց գործում ունեն ոչ միայն քաղաքական ենթատեքստ, ունեն անձնական վրեժշտության արտահայտված դրսևորում։ Հաջորդ մարտահրավերը վերաբերում է մեր երկրում այսպես կոչված պետական ինստիտուտների ձախողման, պետական կառավարման համակարգի ձախողման և վերջին գնահատականը կամ վերջին հարձակումը, որ վարչապետի կողմից կազմակերպվեց, սա վկայությունն է բանի, որ պետական կառավարման համակարգ ինստիտուտները լիարժեք և ամբողջությամբ ձախողված վիճակում։ Հայտարար ադրային քաղաքականություն, ակնհայտ հանրային պատասխանատվության զրո գիտակցում և որ ամենավատն է ապագայի նկատմամբ անպատասխանատու վերաբերմամբ։ Մեկ այլ կարևոր մարտահրավեր վերաբերում է սոցիալ-տնտեսական կյանքին, արդյունքի բարոյական մասով շատ ավելի խորությամբ ներկայացնելու, բայց ակնհայտ է այստեղ նույնպես, որ նական փոքր հաջողությունները, որոնք մենք արձանագրում ենք 19 թվականին, դրանք միջին ժամկետ և երկարաժամկետ առումով որևէ կենսական հիմք չունեն շարունակական դառնալու, ավելի ստեղծում են մի նոր մարտահրավերներ, որոնք կարող են առանց այն ոչ արդյունավետ տնտեսական կառուցվածք ուղղակի վերջնական դառնալու։ Եվ վերջինը այն հասարակական մթնոլորտը, որ ստեղծել է մեր երկրում և որը միտված է կամ նպատակավորված է ոչ միայն հանրային բարոյական արժեքները ոչնչացնելու, այլ նաև ազգային պատկերացումները, ազգային իրձերը ոտնատակ տալու։ Ես շատ չեմ խորանա այս թեմայի ներբերանների մեջ, բայց մեր պետականությունների պատմությունը փաստել է, որ մենք ունենք արժեքներ, որոնք երբերելի և որևէ անգամ կասկածնակ չեն դրել, և դրանք է, որ նպաստել են մեր միասնականությանը, և այսօր մենք նաև
պետականություն նաև նպաստա է պետականության ձևավորման ամրապնդման։ Սակայն այսօր մասշտաբային հարցակումը, որ կազմակերպվում է այս ենթասյուների նկատմամբ, ենթադրել է տալիս մեզ, որ այս գործողությունները հատասված կամ անգիտակից կերպով տանում են դեպի պետականության կուրս։ Իսկ որոնք են դրա առաջին հերթին անշուշտ պետականության հնասյուն հանդիսացող, ինչպես նշեցի, մեր անվտանգության հիմնական երաշխավորներ, հայրենիքի պաշտպանության ընկալումը, մեր պատմական ընկալումը, որ հայրենասիրությունը կարևոր արժեք է, պետք է դաստիարակվի յուրաքանչյուր մարդու մեջ, յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր հայի մեջ, այսօր ծավալի առարկա է դարձել։ Այսօր բանակում զոհվածը գնահատվում է ռազմական դաշտում զոհված հայրենիքի պաշտպանը, պաշտպանության համար զոհվածը գնահատվում է որպես անիմաստ զոհ։ Այսօր ոտնահարվում է արժեքային համակարգը, որ մեզ իբրև քրիստոնյա ձևավորել ու տալիս է հնարավորություն, որ գոնե մեր հավատքի նկատմամբ կարողանանք մենք վստահություն ունենալ և դրանով շարժվել։ Պատահական չէ, որ եկեղեցու սպասավորի նկատմամբ վարչապետի ողորտակը ծնկի բերելու մասին և դրան զուգահեռաբար նաև եկեղեցուն նկատմամբ հարցակումները, որոնք որքան էլ որ կարող են ունենալ օբյեկտի տարբեր վաճառներ, այնուամենայնիվ իբրև ինստիտուտ ոչնչացնելու գործողություններ։ Նոր Հայաստան քաղաքապակցությունը, որ նետվեց որակարգ, բառապաշար և որը ակնհայտորեն հայկական ծագում չունի, նպատակը ի վերջո մեկ ոչնչացնել այս ինստիտուտները։ Պատահական չէ նաև, որ դրան հաջորդեց երկրորդ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժում, Նոր Հայաստան, Նոր հարաբերություններ, մոտեցում և այլ և այլ։ Հաջորդ ինստիտուտը մեր ավանդույթների նկատմամբ վստահություն, սկսած ընտանեկան արժեքներից ավարտված հարգանքի ինստիտուտ, որը մասսայական մասշտաբային ոչնչացնում։ Անկան ազգային ժողովի պատգամավորի բարձր կոչումը ստացած անձին իրենց իրավունք է վերապահում առանց գիտակցելու, որ իրենք չեն վաստակել հետ ամենը, գնահատականներ են հնչեցնում, մարդկանց հասցեին, ինստիտուտների հասցեին, մարդկանց ովքեր որ պետականության կայացման գործում դերակատարում են, մարդկանց ովքեր որ աշխատել են նվիրվածությամբ, ստեղծել են երկրի զարգացման համար որոշակի հիմքեր։ Մարդկանց, ովքեր որ ազգային ազգագրական պայքարում իրենց դերակատարությունն են ունեցել։ Այսօրվա իշխանության մեջ դեռ են գտել մարդիկ, որոնք չունեն այդ պատկերացումները։ Եվ այս ամենը գալիս է փաստելու մեկ բան, որ այսօր ցավոք իշխանությունը չունի արժեքային համակարգ։ Եվ պատահական չէ, որ չունենալով արժեքային համակարգ չունի նաև գաղափարախոսություն։ Դեռևս 2019 թվականի սկզբում երբ ձևավորվում էր այս կառավարությունը և ներկայացնում էր կառավարության ծրագիրը, սա եղել է մեր Գերագույն Մարմնի մասնագիտական ոլորտային հանձնախմբերի կողմից ներկայացված դիտողությունների կարևոր ու առանցքային կետերից մեկը։ Իշխանություն, որը չունի արժեքային համակարգ, չունի գաղափարախոսություն, ամենավտանգավորն է, որովհետև նրա առջև որևէ սահմանափակում չկա։ Նրա առջև որևէ սահման չկա, որ այդ այս արդեն կարմիրից չի կարելի անցնել այստեղից։ Պատահական չէ, որ այսօր նույնիսկ եվրոպական խորհրդարանում իշխող քաղաքական ուժը որևէ քաղաքական միավորման մաս չի կազմում, որովհետև ի վերջո այնտեղ կա գաղափարախոսության դասականորեն ընդունված մոտեցումներ, սոցիալիստներ, լիբերալներ, ցենտրիստներ, տարբեր ուղղություններով, բայց այսօրվա քաղաքական թիմը, փաստորեն, ոչ մեկին չի կարողանում համապատասխանել։ Սա քորդային խնդիր է, ու այս քորդային խնդիրը բերում է նաև մի նոր մարտահրավեր, այն է
հասարակության քաղաքական կազմակերպման հարցը։ Բոլորս գիտենք, որ քաղաքական համակարգի կենտրոնական հենասյուներից մեկը քաղաքական կուսակցությունն է, եւ ժամանակությունը դառնում այս կարևոր հաստատությանը ու ամրագրում է, որ հասարակության քաղաքական կամքի ձևավորման գործում կուսակցությունը ունեն առանցքային դեր։ Ու այսօրվա իշխանությունները ոչ միայն ոչնչացնում են հենց քաղաքական կազմակերպությունները, այլ նաև գաղափարախոսությունը ընդհանրապես ոչնչացնելու միջոցով փորձում են թերագրել օրվա կամ իրավիճակային լուծումների մոտեցումը։ Սա նաև ժողովրդավարական մոտեցում չէ։ Մենք 2015 թվականին, ինչու ոչ, նաև 2018-ին են հատկապես չտեսան երկրի ղեկավարի կողմից կամ նրա քաղաքական ուժի պատասխանատուների կողմից որևէ դեր կրկնում են, երբ որ քաղաքական կուսակցությունների կամ քաղաքական դերակատարություն ունեցող անձանց օրինակ գործակցություն է։ Երկրի առջև ծառացած խնդիրները քննարկելու առումով հրավիրացի այսպես եմ ես պատկերացնում։ Նրա փոխարեն ձևազգեց մարդկանց խնդրելուց սկսած մինչև դավադիր պատերազմ ներառելու վերադրանքը հնչեցվեցին։ Իսկ քաղաքական համակարգում այս կարևոր դերակատարություն ունեցող ինստիտուտը, քաղաքական կուսակցությունը, ոչնչացնելու նպատակով ձեռնարկվեց ու շարունակում է ձեռնարկվել հարվածներ, ընդ որում նշվեց ես ֆեյիկային բանակից սկսած մինչև ամենա այլանդակ մեղադրանքներով ավարտված իր պատվիրատուների միջոցով։ Այս ամենը ամբողջացնելով կարող ենք արձանագրել, որ քաղաքական իշխանությունը պատրաստ չէ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության համար որակական մի նոր մակարդակի հանրային քաղաքական մշակույթ ձևավորել։ Երկխոսության բացակայությունը, արգարքի ինստիտուտի ոչնչացումը, պետության ավանդական արժեքների նկատմամբ այս մասշտաբային հարձակումը նաև ձևակերպում է մեր բոլորի առջև կարևոր խնդիր. Ինչպես անել, որպեսզի իշխանությունը օր առաջ գիտակցի իր այդ պատասխանատվությունը, եթե ունակ է վերադառնա և դարձնի առողջ պետության, պետականության զարգացման հիմք, եթե ունակ չի հեռանում, կամ հեռացի։ Ընդամենը մի օրինակել եմ ուզում բերել, որ հաճախ եմ ես շրջում տաքսի մեքենաներով և շրջաներում եմ լինում, ես պիսի տաքսիկի միտքը արդեն մարդկանց մոտ ձևավորվում այս իշխանության նկատմամբ, որ այս իշխանությունը ցավոք գողացավ, ոչնչացրեց այն աշխարհը, որը մեր քաղաքացիները ուզում էին տեսնել կամ ապրում էին այդ աշխարհում։ Դրա համը կարող է լինել երազանքների աշխարհ, դրա համը կարող է լինել հենց այն աշխարհը, որի մեջ իրենք այդպես կային, այդ հարգանքից սկսած ավարտված ավանդական արժեքներով։ Ցավոք սրտի, մենք բախվում ենք այսօր մի իրականության, որտեղ առողջ ու ողջամիտ քննադատությունը հանդիպում է քար անտարբերության, լավագույն դեպքում, վատագույն դեպքում վիրավորանքների և թալանչիական մեղադրանքներ։ Սրանք ոչ մի տեղ տանող ճանապարհ է, և 2019 թվականը ցավով արձանագրում են, որ մենք փակում ենք հասարակական, հանրային, ազգային մտածողության տեսակետից բավական լուրջ մարտահրավերների արձանագրմամբ։ Հատկապես ուզում եմ խոսքս ուղղել նաև Սփյուռքին, քանի որ ուղի կառավարական գնում է, ես նաև եղել եմ շատ անգամներ Սփյուռքում, այն սպասումները, այն ցանկությունները, որ Սփյուռքում կար և 2018 թվականի կառնարանային ժողովրդական, համաժողովրդական շարժմամբ ձևավորվում էր, այսօր Սփյուռքը հայտնվել է նորից մանիպուլացիոն գոյի տակ։ Նրանք հիմնականում Հայաստանի վերաբերյալ պատկերացումները կազմում են համացանցից։ Համացանցում գերիշխում է անձնապաշտությունը, իշխանության ամեն գնով արդարացնելու ցանկությունը,
Եվ որ ամենապատն է, ով որ հակառակոսի ասում, կամ ով հակադրվում է, կամ ով երկկոսության կոչ է անում, նա թշնամի է։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, ովքեր բնակվում են Հայաստանից և Արցախից դուրս, այն այդպես չէ, ինչպես դուք հետևում եք ու տեսնում եք համացանցով։ Եթե անգամ չեք կարողանում առնվազն մեկ անգամ կալ հայրենիք և առարկայական շփվեք ու ձեր մաշկի վրա զգաք, առնվազն գոնե մի անտեսեք այլակարծությունը, այդ խոսքը, իրականության առջև բացեք ձեր աչքերը և ամենևին նախկինի վերադարձ չի լինի, բայց նորը կառուցել ամենևին չի նշանակում, որ ոչնչացնել անցյալի ամեն ինչ։ Անցյալը ոչնչացնելը ապակա չի կարող կերտել, սա հայտնի խոսք։ Բայց նաև անցյալը ուրանալը, որը դարձել է այս իշխանության թիվ մեկ խրախուսական միջոցառումը, սա տանում է նաև ամբողջական համակարգերի գործանումը։ Ուրացում, մատնություն, սա ոչ մի ձևով չի կարող արժանապատիվ պետականություն ձևավորելու համար հիմքած, ուղիղ հակառակը։ Հետևաբար, ավարտելով և ասողելով խոսքս, արձանագրում եմ, որ մենք 2020 թվականին ունենք շատ ավելիքներ։ Պարզ մեր քաղաքացիների սկսած, որոնց մի մասին իշխանությունը հայտնի բառապաշարով Փողոս Ռամբալ, նրանց է աշխատելուց, նրանց աչքերը բացելուց սկսած ավարտված քաղաքական, մշակութային, գիտական հատվածի ներուժ ունեցող և պետականության համար պատասխանատվություն զգացող անձանց համախումբը։ Միայն սա է ճանապարհը, որ մենք հնարավորություն ունենանք երկրում կասեցնել այս ընթացքը, որը տանում է պետականության ուղղություն։ Շնորհակալ եմ։